Հրազդան մարզադաշտն է, կառուցվել է նավթային մագնատ Գալուս Գյուլբեկյան հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ 1970-71 թվականներին։ Հրազդան գետի լանջերին է բազմած խորհրդային միության այս հսկան, ինչի համար էլ կրում է գետի համանունը։ Ասել Հրազդան և չպատկերացնել Արարատ 73 ուղղակի անկարելի է, նույնիսկ նոր սերնդի համար։ Խորհրդային միության ֆուտբոլի բաղձալի գավաթն է, ետևում Արարատ 73-ի լեգենդար տղաները։ Այս ֆուտբոլիստների հաջողությունները մեծապես պայմանավորվում է նաև Հրազդան մարզադաշտի առկայությամբ։ 1973 թվական հենց Հրազդանում էր, որ հայկական ֆուտբոլն իր գագաթնակետին էր։ Գավաթը 2018 թվական մեր օր էր, Հրազդան մարզադաշտ։ Հայ ճարտարապետության բարձրագույն պորտկումներից մեկը ծայրահեղ անմխիթար վիճակում է։ 2003 թվականին կառավարության որոշմամբ ստադիոնը վաճառվում է Հրազդան մարզաթատերական համալիր վարձակալական ձեռնարկությանը, որը պատկանում է ազգային ժողովի արդեն նախկին պատգամավոր Աշոտ Աղաբաբյանին։ Իսկ 2015-ի հունիսին Հրազդանը Երևան քաղաքի կենտրոն և նոր-նոր վարչական շրջանների ընդհանուր իրավասության առաջին ատյանի դատարանի որոշմամբ ճանաչվում է սնանք։ Իսկապես ստադիոնի ներկայիս վիճակը ողբալի է, Հրազդանն այսօր գտնվում է վթարային վիճակում։ Այո, ֆուտբոլն ինքնին վաճառք է, երկրպագուն վճարում է տոմսի դիմաց, ստանում այն և անմիջապես մարզադաշտից դիտում նախընտրելի հանդիպումը։ Ցավոք Հրազդան մարզադաշտում այսօր ամեն ինչ վաճառում են բացի ֆուտբոլից։